Փշատի օգտակար հատկությունները։ Փշատ խորհուրդ է տրվում ուտել նիհարել ցանկացողներին։ Փշատի բուժիչ հատկությունները. Ինչպես օգտագործել եւ օգտակար հատկությունները մի շարք հիվանդությունների բուժման դեպքում։ Ձեզ ենք ներկայացնում փշատի օգտագործման եղանակը եւ կարեւոր օգտակար հատկությունները մի շարք հիվանդությունների բուժման դեպքում։ Խոհարարության մեջ նեղատերև փշատի պտուղները հարուստ են շաքարով, ուստի դրանք օգտագործվում են ալկոհոլային խմիչքների արդյունաբերության մեջ, լիկյոր պատրաստելու եւ հրուշակեղենի արդյունաբերության մեջ, քաղցրավենիք, մրգեր, հրուշակեղեն, ալյուր։ Փշատ վաղուց օգտագործվում էր բոլոր տեսակի հիվանդությունների բուժման դեպքում, ինչպես նաեւ լայնորեն օգտագործվում է խոհարարության մեջ։ Բացի այդ, նեղատերև փշատենու պտուղները պարունակում են 50%-անոց բնական շաքար, որը շատ հաճախ օգտագործվում է օշարակների եւ քաղցր ըմպելիքների պատրաստման մեջ, սակայն անգամ նման քանակությամբ շարք պարունակելով այն ունի ցածր կալորիականություն։ Հիվանդությունների դեպքում փշատը խորհուրդ է տրվում ուտել նիհարել ցանկացողներին։ Փշատը քաղցրավենիքի հիանալի փոխարինող է, ինչպես նաև նրանց, ովքեր տառապում են սրտի անբավարարությունից։ Կոմպոտը կարելի է պատրաստել թարմ փշատից, իսկ ալյուրից կարելի է պատրաստել ժելե եւ այլ ուտեստներ։ Պտուղը խորհուրդ է տրվում լուծի դեմ։ Ժողովրդական բժշկության մեջ ստամոք զաղիքային հիվանդությունների համար օգտագործվում են փշատի պատրաստուկներ որպես ուժեղ հակաբորբոքային։ Տնային պայմաններում կարելի է պատրաստել հետևյալ դեղամիջոցը. 50 գրամ փշատ մանրացնել, թողնել 2 կամ 3 բաժակ սառը ջուր 6 ժամվա ընթացքում, քամել, լցնել մնացած զանգվածը 2 բաժակ եռացող ջրի մեջ և խառնել։ Խմեք օրեկան 3-4 անգամ սնունդից առաջ և հետո 2-3 ճաշի գթալ։ Փշատ օգտակար է ստամոքսի և հաստաղիքի բորբոքային հիվանդությունների դեպքում, սակայն օգտագործումից առաջ խորհրդակցեք բժշկի հետ։ Սրտի և երիկամային հիվանդությունների բուժման բանալին և ոչ միայն փշատի մոգական ու օգտակար հատկությունները, փշատը ժողովրդական բժշկության մեջ շատ հայտնի է։ Այն լայնորեն կիրառվում է հատկապես ճապոնական և չինական բժշկության մեջ։ Բուժական նպատակով օգտագործում են փշատենու պտուղները, դրանք պարունակում են մեծ քանակությամբ ածխաջրեր, սպիտակուցներ, թթուներ, տանիներ, ասկորբինաթթու, կալցիումական և ֆոսֆորական աղեր։ Ժողովրդական բժշկության մեջ փշատը նշանակվում է ստամոքսի աղիների, ենթաստամոքսային գեղձի, սրտի և երիկամային հիվանդությունների բուժման համար։ Թանձրահյութը պատրաստում են հետևյալ կերպ. անհրաժեշտ է 50 գրամ փշատը 350 մլ ջրի մեջ եփել 15 րոպե, ապա թողնել 1 ժամ, խմել 2 ճաշի գթալ ուտելուց հետո օրը 2-ից 4 անգամ, վերնշված հիվանդությունների դեպքում։